Ի՞նչ եք կարծում, մեզ ինչպիսի՞ ղեկավար է պետք. ուժեղ, կամային, որի հետ հաշվի նստեն թշնամիները, բարի, հոգատար, ժողովրդի հոգսերով ապրող, ղեկավար, որ ժողովուրդը սիրի, թե իր գործն անի, որ ժողովուրդը լավ, խաղաղ ապրի։ Իրան դրած կադրերը ժողովրդական չեն։ Լավ ղեկավար ամեն ձևի, որ ժողովրդի մասին մտածի։ Այդքան ես կարամ ասեմ։ Երևի խիստ, խիստ ու ամեն ինչին հետևող, կարգապահության առումով եմ ասում։ Սպարապետի նման, Մոնթեի նման տղերք են պետք, հորեղբորս նման տղերք են պետք։ Խիստ ղեկավար է պետք, լուրջ ղեկավար է պետք, ու մի քիչ ժողովրդին մտածող ղեկավար, չվախեցող ղեկավար։ Ուժեղ ղեկավար։ Ժողովրդական լինի, բարի լինի, հայրենասեր լինի, չգիտեմ, ինչ որ դրական է, էլի, այդ ամեն ինչով օժտված։ Ժողովրդական։ Խելացի ղեկավար է պետք եւ ազնիվ։ Ուժեղ, ուժեղ, որ արտասահմանները մարդ երկրում մարդ պես լինի։ Մեզ հայասեր ղեկավար է պետք, հայաստանասեր ղեկավար է պետք, հայանպաստ, հայաստանանպաստ ղեկավար է պետք, ցավոտ տանը։ Ոչ թե ուրիշների շահերը սպասարկող, ինքը այնպեսի ղեկավարների, ասենք, երկրների ղեկավարների հետ է հարաբերվում, որոնք իրան նման են։ Այսինքն մենք հին հնամենի խոսք ունենք, չէ՞, նմանս նմանին կգտանե, տենց է, ցավոտ տանը։ Հա, հիմա հիմարը հիմարին է գցնեն, ֆոկուսնիկը ֆոկուսնիկին, մարդը մարդուն։ Հայրենասեր։ Մեր պատմությունն ասենք ցույց ա տվել, որ ուրիշ ղեկավարները բանը տարբեր դարերում ճիշտ է ղեկավարել է մեր երկիրը, պատմական գրքերում բան հետաքրքիր նշված է։ Իրա երկրին ու ժողովրդին սիրող մարդ, որ ինքը ինչ էլ անի, անի հանուն հայ ժողովրդի, հանուն Հայաստանի Հանրապետության։